Ամենաառողջարար մարզաձևն ըստ հեղինակավոր Forbes ամսագրի համարվում է սկվոշը։ Վերջին տարիներին այս դինամիկ սպորտաձևը մեծ տարածում է գտել նաև Հայաստանում։ Աշխարհում մեծ մասսայականություն վայելող ժամանակակից այս խաղը ուժից, արագությունից եւ ճարպկությունից բացի պահանջում է նաև խաղային մարտավարություն եւ բոլորովին էլ պատահական չէ, որ այն անվանում են մարզական շախմատ։ Սկվոշն արդեն մեծ ճանաչում է վայելում նաև մեր երկրում։ Այն զարգացնելու եւ հայ մարզասերներին այս մարզաձևի մասին առավել մանրամասն ծանոթացնելու նպատակով Սկվոշի հայկական ազգային ֆեդերացիան Grand Sport մարզաառողջարանային համալիրի հետ համատեղ նախաձեռնել է Հայաստանում առաջին անգամ Սկվոշի միջազգային առաջնությունը։ Մրցմանը մասնակցում են աշխարհի 8 երկրներից, այդ թվում Եգիպտոսից, Բելգիայից, Չեխիայից, Իրանից ժամանած 20 մարզիկներ։ Այս մրցաշարում Հայաստանը ներկայանում է ինչպես հայաստանցի, այնպես էլ Պակիստանից ժամանած մարզիկներով։ Մարզիկներ ունենք, որոնք որ Պակիստանից են ներկայացնում են Հայաստանը, Իսմայել Ռաուֆը, Սաջիդ խանը եւ Սեֆուլան։ Ունենք հայ մասնակից, նաեւ Սերգո Գրիգորյանը։ Արդեն երրորդ օրն ընթացող մրցաշարում իրենց խաղային տեխնիկայով Եգիպտոսի մարզիկները գերազանցում են մրցակիցներին։ Նկատում է Հայաստանում Սկվոշի միջազգային կարգի մարզիչ Հայկ Ավետիսյանը։ Նրա խոսքով Հայաստանը լայն հնարավորություններ ունի հետագայում այս սպորտաձևով աշխարհին ներկայանալու համար։ Շատ լավ են խաղում եւ ես ձգտում եմ այդպես խաղալ։ Ես շատ տպավորված եմ իրենց խաղով։ Նշենք, որ Հայաստանում Սկվոշի առաջին կորտը կառուցվել է 2011 թվականին Grand Sport մարզաառողջարանային համալիրում։ Այժմ համալիրում գործում է Սկվոշի 3 կորտ, որոնցից մեկն ապակյա։ Այն տարածաշրջանում միակ ապակյա կորտն է միջազգային բոլոր ստանդարտներին համապատասխան։ Առավելությունը այս կորտին է, որ ինքը 4 կողմից ապակուց է եւ հանդիսատեսները լավ հնարավորություն ունեն տեսնելու խաղը, նաեւ միջազգային խաղերի ժամանակ կարող են կամերաներով լավ նկարել։ Սկվոշը առողջ ապրելակերպի գրավականն է։ 5 տարբեր մարզաձևերի հիման վրա ձևավորված այս խաղը ոչ միայն սպորտաձև է, այլ նաև նոր ապրելակերպ, հիանալի եւ հասանելի ժամանցի մի նոր ձև։